Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, ես այսօր առավոտյան կրառում արեցի խոստանալով հանդես գալ եթերում և ներկայացնել այն, որ Նիկոլ Փաշինյանին և մի խումբ բարձրաստիճան պաշտոնական անձանց դիտարկման պատվոգրության ծառայությունում հարուցված է քրեական գործ և ձերբակալությունը նախուսափելի է։ Այս գրառումը, ինչպես է սպասվում, մեր շատ մեծ, այսպես աղմուկ առաջացրեց, աղմուկ, հիստերիա ես սպասեի նույնիսկ, ինչ-որտեղ և սենսացիոն հնույթ ստացավ, ինչպես այստեղ որևէ սենսացիա չկա, քանի որ բոլորիս համար արդեն պարզ է և հասկանալի, որ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցել պատմական մասշտաբի աննախադեպ պետական դարաճանություն։ Այդ մասին ես խոսել եմ, ներկայացրել եմ հաղորդում հանցագործության մասին, դատախազություն պետական դարաճանության պատկանիշներով, դա եղել է նոյեմբերի 26-ին, և նոյեմբերի 27-ին ստացել եմ պատասխան Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը, բայց մինչ այդ, մինչ դրան անդրադառնալ, ես կցանկանայի մի բանի մասին խոսել, որ ինչպես եմ սպասում էր, չնայած չէի սպասում, որ այդքան շուտ կլինի, մտածում էի, որ հատուկության ծառայությունը հերքումը իր կտա սպասի, մինչև ես ներկայացնեմ այն հիմքերը, ինչը որ ինձ դրսել է, որպեսզի ես անեմ այս խոսքը, հայտարարությունը, և ուրեմն, բայց դա տեղի չունեցավ, իրենք շատ արագ արձագանքեցի և այդ տեղ պետան ինչ-որ ձևակերպումն էր, որոնք իհարկե ոչ հարիր է պետական մարմնին, և այս պարագայում ես ուզում եմ իրենց ուղղակի մի բան ասել, որ այսօրվա Հայաստանի իշխանության կողմից բոլոր տեսակի հերքումները զրոյական վստահություն ունեն մեր հասարակության հետ։ Բարգերի իշխանությունը, դու 45 օր, այնքան եք ստել, այնքան եք խաբել, չեմ ասում 2.5 տարի, թե ինչքան կեղծիք եք դու հրապարակել, և քանի հաստատված հանգամանք եք դու փորձել հերքումով փոցկել, որ այլևս ձեր հերքումը գրոշի արժեք չունի, բայց շատ ավելի ցավալի է, որ սա հերքում է հատուկ քնչական ծառայությունը։ Հիմա ես փորձեմ հիմնավորել, մեր ամենակարևորը, որ իրենք որոշել են, որ պետք է ինձ դաստան քրեական գործի հարուցման և անձի նկատմամբ քրեական հետապնդման հարուցման տարբերության մասին։ Հարգելի հատուկ քնչական ծառայության քննիչներ, ես այս թեմայով ձեր ամբողջ քնչական կազմին 3 օր շարունակ անդադար հասախոսություն կկարդամ, և դուք այնքան նոր բան կիմանաք սրա մասին, որ ուղղակի ինքներդ կզարմանաք, դուք ինչքան բան չգիտեք։ Այնպես որ ես շատ լավ գիտեմ, ինչ է նշանակում անձի նկատմամբ քրեական հետապնդում, ու շատ լավ գիտեմ, թե ինչ է նշանակում կոնկրետ դեպքի արդիվ քրեական գործի հարություն, դեպքի կազմով։ Ուրեմն, ես ներկայացրեցի հաղորդում պետական դավաճանության մասին, այնտեղ համալի ձևով ներկայացված է 2018 թվականի մայիսի 8-ից մինչև 2020 թվականի նոյեմբերի 26-ը տեղի ունեցած իրադարձությունների այս իշխանության կողմից ձեռնարկված քայլերի վերաբերյալ, այսինքն ժամանակագրական, փաստագրական այնպիսի համադրություն է իրականացված, որ անհերքելիորեն և անժխտելիորեն հաստատվում է քրեական օրենսգրքի 259 հոդվածի հատկանիշներով հանցակազմի առկայություն, այլ է պետական դավաճանություն։ Եվ ուրեմն ստացել են գլխավոր դատախազության կողմից ինձ ներկայացված պատասխանը, մասնավորապես ես հիմա փորձեմ ավելի կոնկրետ ներկայացնել, թե ինչի մասին է տեղեկացնում գլխավոր դատախազությունը։ Ուրեմն ինձ ասում է, որ ձեր կողմից ներկայացված հանցագործության մասին հաղորդման առաջին, երկրորդ, երրորդ, հինգերորդ և վեցերորդ կետերում նշված առանձին հանգամանքների վերաբերյալ հատուկ քնչական ծառայությունում արդեն իսկ հարուցված է քրեական գործ։ Հիմա ես ուզում եմ ձեզ հիշեցնել, թե ինչին է վերաբերվում մասնավորապես երրորդ կետը, իսկ իր կողմից ներկայացված պետական դավաճանության հանցագործության երրորդ կետը։ Դա վերաբերվում է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողության արդեն նախկին պետ Մովսես Հակոբյանի կողմից նոյեմբերի 19-ին, եթե չեմ սխալվում, հայերի ակումբում
ունեցած ելույթում մամուլի ասոնեսում հրապարակված մի տեղեկատվության հետ, որը ուղիղ անվանում ունի, հետևյալն է վերաբերվում. 2020 թվականի սեպտեմբերի 27-ին ստանձազերծված պատերազմի 3-րդ օրը, ուշադրություն, վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրահանգով կանգնեցվել է զինված ուժերի լրահամարումը, փոխարենը առաջադիծ են ուղարկվել կամավորականները, ինչի հետևանքով մարտական գործողությունների ընթացքում զոհված և վիրավորված անձնակազմի լրահամարում լիարժեք չի իրականացվել, քանի որ կամավորականները շատ դեպքերում հրաժարվել են կատարել մարտական առաջադրանքները։ Եվ ի հավելումն սրա, գեներալը նաև ասեց այն մասին, որ զինվորականները, որոնք պետք է կատարեին Նիկոլ Փաշինյանի հրամանը, հասկացել են, որ դա հանցագործություն է, բայց դա բնականաբար արել են, և այդ մասին կա կոնկրետ ձայնագրություններ։ Ես այս պարագայում կուզեի խոսել մի կարևոր հանգամանքի մասին ևս, որը առանձին տեղ կգտնի քերերական գնահատականի մեջ, դա իշխանության յուրացման փաստն է, որ Նիկոլ Փաշինյանը չհանդիսանալով Հայաստանի զինված ուժերի գլխավոր հրամանատար իրեն կարգել է այդ ստատուսում և տվել հրահանգներ Հայաստանի զինված ուժերին որպես գլխավոր հրամանատար։ Մինչդեռ մեր գործող օրենսդրության սահմանադրությամբ Նիկոլ Փաշինյանը գլխավոր հրամանատար չէ հանդիսանում, մենք այստեղ գործ ունենք լիազորությունների չարաշահման, գործ ունենք իշխանության յուրացման և ապօրինի տրված հրամանների հետ։ Սա փաստ է։ Ինչ է ասում Մոսես Հակոբյանը, նա փաստացի ֆիքսում է, որ կոնկրետ անձը, բարձրաստիճան պետական պաշտոնյա Նիկոլ Փաշինյանը հրաման է տվել կասեցնել զինված ուժերի լրահամարումը, և այս հիմքով հատուկ քննչական ծառայությունում հարուցվել է քրեական գործ։ Սա ի տարբերություն դեպքի արդի հարուցվող քրեական գործերի, այստեղ կա կոնկրետ հասցեատեր, կոնկրետ անձ, կոնկրետ անձ, կոնկրետ ժամանակ, և այդ ժամանակում կատարված կոնկրետ հանցագործություն։ Հետևաբար, հատուկ քննչական ծառայությունը քրեական գործը հարուցելու անհապաղ պարտավոր էր որպես մեղադրյալ ներգրավել Նիկոլ Փաշինյանին, նրան առաջադրել մեղադրանք, կասեցնել նրա լիազորությունները և կիրառել կալանքը որպես խափանման միջոց։ Իսկ ինչու կալանքը, այլ ոչ թե ստորագրությունը, և ինչու լիազորությունները կասեցնել։ Խնդիրը ինչու՞ է այդպես կայանում։ Հատուկ քննչական ծառայությունը հանդիսանում է վարչապետի ենթակա մարմին, ինչ քաշվի առնելով այսօրվա հատուկ քննչական ծառայությունը, ապա կարելի է հաստատապես ասել, որ այն գտնվում է Նիկոլ Փաշինյանի անձնական կառավարման ներքո։ Հետևաբար, նրա կողմից քրեական գործի վարույթ իրականացնող մարմնի գործերի միջամտելը, նախաքննությանը խոչընդոտելը, ցուցումներ և հրահանգներ տալը, այն ուղղորդելը ուղղակի անխուսափելի էր։ Հետևաբար նա պարտավոր էին անհապաղ մեղադրյալ որպես ներգրավել Նիկոլ Փաշինյանին։ Այսօրվա հատուկ քննչական ծառայության հերքումը ոչ այլ ինչ է, քան հանցագործության մասին հաղորդում ինքնախոստովանության որոշակի երանգով։ Նրանք պարտավոր էին, նրանք ուղղակի պարտավոր էին հարուցել քրեական գործ։ Եվ դա չեն արել, դա առանձին քրեաիրավական գնահատականի առարկա է հանդիսանում, և ներկայացնենք նոր հաղորդում հանցագործության մասին, այս անգամ ազգային անվտանգության ծառայություն, որովհետև հատուկ քննչական ծառայության ապօրինի գործողությունները, մասնավորապես հանցավոր անգործությունը, որ ցուցաբերել են նրանք, և իրենց լիազորությունների չարաշահումը կոնկրետ պետք է տրվի քրեաիրավական գնահատական։ Հիմա ինչ է ասում դատախազությունը իր այս նամակում պատասխան։ Նախապատրաստված նյութերով 2020 թվականի նոյեմբերի 21-ին քրեական օրենսգրքի 308 հոդվածի 2-րդ մասով հարուցվել է քրեական գործ 2020 թվականի ուշադրություն սեպտեմբերի 27-ից նոյեմբերի 9-ը ընկած ժամանակահատվածում Արցախի պատերազմում ընթացքում Հայաստանի Հանրապետության բարձրաստիճան պաշտոնատար մի խումբ անձանց կողմից կատարված ուշադրություն, կատարված այնպիսի առարկների վերաբերյալ, որոնք հակասել են Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության մի շարք փաստաթղթերում առկա կարգավորումներին, բացասական նշանակություն ունեցել ուշադրություն զինված ուժերի մարտունակության հարցում,
Եվ որ ամենավտանգավորն է ազդել պատերազմի արդյունքի վրա։ Ինչը որակել հատուկ քնչական ծառայությունը սա, եւ ես ավելի քան վստահ եմ, որ նշված մի շարք բարձրաստիճան պաշտոնական անձանց գլխավերևում կանգնած է Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանը, եւ նրա անունը ուղի հնչել է այս քրեական գործի հարուցման համար առիթ հանդիսացած Մոսես Հակոբյանի կողմից հնչեցված ելույթում։ Իսկ անունը կոնկրետ է, գործողությունը հստակ։ Եվ ամենակարևորը, այս ընթացքում որևէ, կրկնում եմ, որևէ հերքում Մոսես Հակոբյանի կողմից արված հայտարարության վերաբերյալ այս իշխանությունների կողմից չի տրվել։ Իսկ եթե մենք հաշվենք առնում այն հանգամանքը, որ այս իշխանությունները դարձել են հատուկ պրոֆեսիոնալ հերքելու հարցում, ընդ որում հերքում են ակնհայտ ճշմարտությունները, ապա այստեղ պատկերացրեք, թե ինչպիսի անհերքելի և անժխտելի ապացուցներ են առկա եղել, որ նրանք ուղղակի սարսափել են նույնիսկ մտածել այն հերթելու մասին։ Ինչևէ, քրեական գործը այլևս հարուցված է, և աննախ պետք է հրատապ կարգով միանգամից պետք է ներգրավել Նիկոլ Փաշինյանին, քանի որ նրա անունը արդեն իսկ հայտնի է որպես մեղադրյալ։ Սա ուրեմն նաև պետք է հատուկ ուշադրության առարկա դառնա այս քրեական գործը հսկող դատախազի համար, որովհետև սա ակնհայտ ապօրինություն է, և դատախազը պարտավոր է ցույցում տալ հատուկ քնչական ծառայությանը ձեռնարկել օրենքով սահմանված անհրաժեշտ քայլերը Նիկոլ Փաշինյանի և մի խումբ բարձրաստիճան պաշտոնատար անձանց որպես մեղադրյալ այս քրեական գործում ներգրավելու նպատակով։ Հիմա կլինի դա շատ լավ է, չէ, այդ դեպքում մենք կգնանք արդեն բնական է իրավական այլ ընթացակարգով։ Նաև ուզում նաև ձեզ տեղեկացնել մի այսպես ներքին տեղեկատվություն, որ երբ որ Մովսես Հակոբյանը հանդես եկավ այս հայտարարությամբ, նյութերի նախապատրաստում դատախազությունում, և դրանք ուղարկվեցին հատուկ քնչական ծառայություն, և ձեզ ասեմ, որ համակարգում դեռևս դատախազական քնչական համակարգում դեռևս կան իրականում բանիմաց պրոֆեսիոնալ պարկեշտ և ազնիվ մարդիկ, մասնագետներ, իմ գործընկերներ, որոնք դեռևս ծառայում են Հայաստանի Հանրապետության շահին։ Եվ ինչ է տեղի ունեցել, հատուկ քնչական ծառայությունում դիքորոշում է եղել մերժել քրեական գործի հարուցումը։ Այս քրեական գործը հարուցվել է գլխավոր դատախազի ցուցումով, դա ունեցել կրկնում իմ ունեցած տեղեկություններն են, և գլխավոր դատախազի ցուցումը հնարավոր չէ շրջանցել։ Եվ ինչ է որոշում կայացվել, որոշում է կայացվել հարուցվել քրեական գործը, և այն կցել երկար ժամանակով այսպես քնեցնելու ռեժիմ, ինչի որովհետև մեր կողմից ներկայացվելի հանցագործության մասին հաղորդումների պատասխանի Էջուկեսանոց այսպիսի գրությունով, չնայած որ պարտավոր էին որոշում կայացնել ա. հարուցել քրեական գործ, բ. մերժել քրեական գործի հարուցումը, կամ այն ուղարկել ըստ քնչական ենթակայության։ Մինչդեռ նրանք ասում են, դե գիտեք, արդեն քրեական գործը հարուցված է, մենք այստեղ նոր բան չունենք անելու, և այս հաղորդումը մենք կկցենք արդեն իսկ հարուցված քրեական գործի։ Իսկ քրեական գործը այսօր հարուցված է քրեական օրենսգրքի 308 հոդվածի 2-րդ մասով, այսինքն պաշտոնական լիազորությունների չարաշահելը, որը անզգուշությամբ հանգեցրել է ծանր հետևանքներ։ Դուք մի պահ մտածեք, ինչի մասին է խոսում այս պահին հատուկ քնչական ծառայությունը։ Մոտավորապես մի խումբ բարձրաստիճան պաշտոնատար անձինք անզգուշաբար, բացարձակ անզգուշաբար, կոնկրետ ժամանակահատվածում, սեպտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 9-ը, բոլորը համաձայնեցված, չէ, ներողություն, ամեն մեկի իր կամքով թույլ է տվել իր գործառութային լիազորությունների չարաշահում, որը կոնկրետ նպատակով և կոնկրետ հասարակական հարաբերությունների վրա ազդելով հանգեցրել են առավելագույն ծանր հետևանքների։ Այսինքն, այստեղ մենք գործ ունենք 308 հոդվածի 2-րդ մասի, այլ մենք գործ ունենք իրականում կազմակերպված հանցավոր խմբի կողմից վաղորոք մշակված լայնամասշտաբ գործողությունների արդյունքում պետական աննախադեպ դավաճանության հետ։ Չէին կարող մի խումբ բարձրաստիճան պաշտոնատար անձինք, այսպես իրենք իրենց հայեցողությամբ բոլորը միաժամանակ իրենց լիազորությունները չարաշահեին, և որի արդյունքում մենք ունենանք արձանագրված բանակի մարտունակության անկում, և որը կազդեր պատերազմի երկի վրա։ Սա ոչ այլ ինչ է, քան պետական դավաճանություն։
Իրենց իսկ որակումով, իրենց իսկ սահմանումով, իրենք են արձանագրել այստեղ, որ այս արարքները, որոնք իմ միջալոց արդեն իսկ կատարված են, ասենքն հաստատված է համարվում, որ մի խումբ բարձրաստիճան պաշտոնականձին կատարել են, չի ասում առերևույթ, չի ասում երևի, պետք է ստուգեն, հաստատված է համարվում, որ կատարել են. Բայց մինչդեռ վախենում են հրապարակել անունները, թե ովքեր են այդ մի խումբ բարձրաստիճան պաշտոնականձին. Սա ևս լրջագույն խնդիր է, որովհետև եթե մենք խոսում ենք սուբյեկտների մասին և նրանց կողմից կատարած արարքի մասին, ապա այս պարագայում այդ սուբյեկտներից որևէ մեկի նկատմամբ պետք է արդեն իսկ հարուցված լինել քրեական հետապնդում։ Մինչդեռ հավանական սուբյեկտների ցանկում առնվազն երկուսը այս պահին զբաղեցնում է բարձրագույն պետական պաշտոն։ Դա Նիկոլ Փաշինյանն է և գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանը։ Հետևաբար նրանց լիազորությունը պետք է օր առաջ կասեցվեր։ Ինչի՞, որովհետև նրանք մնալով իրենց պաշտոններում անխուսափելիորեն խոչընդոտելու էին քրեական գործի նախաքննության, ուղղորդելու էին նախաքննություն, հրահանգավորելու էին, հատկապես հաշվի առնելով հատուկ քրեական ծառայության և Հայաստանի Հանրապետության վարչապետի անմիջական ենթակայությունը, իսկ այս պարագայում նաև անմիջական կառավարումը, նրանց կողմից հրահանգով կարող քրեական գործերը, նրանց կողմից հրահանգով տրվող մեղադրանքները, ապա նաև խափանման միջոցները։ Հետևաբար, որպեսզի մենք ունենանք իրավունքի գերակայություն, օրենքի առջև բոլորի հավասարություն և իրավական որոշակյություն, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի և պետական դավաճանության մասին հաղորդում ներկայացրած անձ պահանջում եմ հատուկ քննչական ծառայությունից ինձ ներգրավել որպես ՎԿ այս քրեական գործի շրջանակներում, որովհետև ես ներկայացրել եմ հաղորդում հանցագործության մասին և դուք այն կցել եք արդեն հարուցված քրեական գործին։ Այսինքն մինչ այժմ որևէ մեկը, որևէ քննիչ կապ չի հաստատել և ասի, որ դուք ներկայացրել եք հանցագործության մասին հաղորդում, միգուցե ավելացնելու ինչ-որ բան ունեք, միգուցե ինչ-որ բան պետք է ասվի լրացուցիչ, որը օգնի այս քրեական գործի ամբողջական բացահայտմանը, միջդեռ որևէ մեկը չի կապ, հետևաբար ես հիմա այս պահին հրապարակային պահանջում եմ, որպեսզի ինձ ներգրավեն այս քրեական գործում որպես ՎԿ, ինչ նորը դատավարական կարգավիճակ տալով իրավունքներ կոնկրետ գործողություններ ձեռնարկելու համար։ Երկրորդը, Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունից խնդրում են, որդորում են, պահանջում են իրականացնել նախաքննության օրինականության նկատմամբ վերահսկողության շրջանակներում օրենքի միատեսակ կիրառման, օրենքի առջև բոլորի հավասարության պահպանման և իրավական որոշակյության նպատակով կոնկրետ գործողությունների ցուցում։ Դուք իրավունք ունեք, այս դեպքում դուք պարտավոր եք ձեր ցուցումով վերացնել թույլ տրվող հանցավոր անգործությունը, իսկ առերևույթ նաև լիազորությունների չարաշահումը։ Լիազորությունների չարաշահումը այս պահին թույլ է տալիս արդեն իսկ հատուկ քննչական ծառայությունը, մեղադրանք չառաջադրելով, չներգրավելով Նիկոլ Փաշինյանին որպես մեղադրյալ և չկասեցնելով նրա լիազորությունները։ Հետևաբար, խնդրանք պահանջ որդոր Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին, պարոն Արթուր Դավթյան, խնդրում եմ ձեզ կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության և օրենքներով ձեզ վերապահված լիազորությունները, որպեսզի Հայաստանում հաստատվի օրինականություն և բոլոր մեղավոր անձինք այս մեր ժողովրդի հայկական պետականության համար այս աննախադեպ մասշտաբի հանցագործության ամբողջական լիակատար բացահայտման և բոլոր մեղավորներին քրեական պատասխանատվության ենթարկելու նպատակով։ Ես հուսով եմ, որ ինչ-որ մի ժամանակահատվածում, հնարավորինս կարճ ժամանակահատվածում, հատուկ քննչական ծառայությունը կարձագանքի այս պահանջին, ինձ կներգրավի որպես ՎԿ, որտեղ ես ասելիք ունեմ այս քրեական գործով, ես կմիջնորդեմ, որպեսզի գործը վերավորակվի կամ առհասարակ հարուցվի նոր քրեական գործ և այն տեղափոխվի ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտ, որտեղ իրենք արդեն իսկ ցույց են տվել, որ իրենք ունեն ուղղակի շահադիտական մոտեցում այս քրեական գործի նախաքննության ընթացքում, ցուցաբերել են բացարձակ հանցավոր անգործություն։ Եվ
Եվ նաև, պետք է իրականացնել գործողություններ կոնկրետ Հայաստանում իրավական կարգի հաստատման և իրավական պետության հիմքերի ամրապնդման նպատակով։ Եթե կլինեն հարցեր, ես ուրախ կլինեմ հատուկ քննչական ծառայության մեր ին գործընկերների բոլոր հարցերին պատասխանել իրենց հարմար ցանկացած աշխատանքային ժամում։ Շնորհակալություն։